այս հրաշալի սիրուն տեսարանի ֆոնով ուզում ենք կիսվել մեր շատ լավ ակնկալիքներով մյուս հետագա տարիների համար, մասնավորապես տեխնոլոգիական ոլորտի։ Ինչու ունենք շատ լավ սպասելիքներ, ակնկալիքներ։ Թվարկենք մի քանի բան 2025-ից, որ պատկերացում ստանաք եւս։ Նախ տարվա սկիզբ ServiceTitan-ը, մեծ տեխնոլոգիական ստարտափ, 500 հոգի աշխատող Հայաստանում, մի քանի հազար, եթե չեմ սխալվում, դրսում, IPO արեց Nasdaq-ում, ահավոր մեծ, լավ, տենց նորություն էր, շատ կազմակերպություններ տենց բան չեն անում, բայց ServiceTitan դա արեց։ Ունեցել ենք 4 հատ ստարտափ, որոնք վաճառվել են տարվա ընթացքում եւս, ինչա դա նշանակում, որ մեր բիզնեսները, որ ստեղծվում են Հայաստանում, նախ շատ գրավիչ են ներդրողների համար, երկրորդն էլ մեծ բիզնեսների համար են արդեն հետաքրքրություն առաջացնում։ Ունեցել ենք մի քանի շատ կարևոր արհեստական բանականության ուղղությամբ եւս նախագծեր։ Firebird Nvidia-ն է data center սարքում AI-ի ուղղությամբ, որը մեր ընդհանուր տարածաշրջանում երևի ամենագլխավոր սենց տեխնոլոգիական առաջընթաց է։ Ունեցել ենք եւս Mistral AI-ի հետ համագործակցություն վերջերս մի շաբաթ առաջ, եթե չեմ սխալվում, պետական համալսարանը արդեն սուպեր համակարգիչ ունի, եւս մի հատ էլ Engineering City-ում կա, ինժեներական քաղաքում։ Ունեցել ենք տարատեսակ տաղանդների ուղղությամբ կրթական նախագծեր, որոնք արվում են շարունակաբար, այս տարի էլ են որոշները սկսել։ Նույնիսկ երբ որ համեմատում ենք զարգացած երկրների հետ, սա տենց շատ մեծ մրցակցային առավելություն է ստեղծում Հայաստանի համար, եւս դրա մեր ակնկալիքները, սպասելիքները շատ-շատ դրական են, հենց որ շատ լավ բաներ ենք սպասում, թե մյուս տարի, թե հետագայում։ Դե կապի մեջ եւ մինչ հանդիպում։